Ես ծամազածածկի զարգման եմ դատապարտվել 2009 թվականին։ Դատավճիռը հրապարակվել է սեպտեմբերի 16-ին, եղել եմ 31 տարեկան։ Մոտ 12.5 տարի դատապարտված եմ ծամազածածկման։ Հիմա 44։ Ծամազածածկում բավականին բազմաշերտ երևույթ է, այսինքն տարբեր կոմպոնենտներ դա մարդու անձի կյանքում դա աղետ է բոլոր տեսանկյուններից, որից հետո շատ երկար ժամանակ է պետք, որպես անձ վերականգնվել և հոգեբանորեն և սոցիալապես ներմուծված բոլոր ասպեկտներով։ Երբ ապրում ես որոշանքի կյանքի տեմպով, ունես աշխատանք, կա ընտանիք, ունես սոցիալական որոշակի պայմաններ, ապագայի նկատմամբ որոշակի սպասումներ և մեկ օրվա մեջ ունես կարծություն, հեռանկարներ և մեկ օրվա մեջ այդ ամենը հոդս է ցնցում։ Այդ ամենը մեկ օրվա մեջ։ Հայտնում ես այնպիսի միջավայրում, որը քեզ ծանոթ չէ, որը երբեք առնչություն չես ունեցել, չկա ապագա, ապագայի նկատմամբ որևէ հույս, և այս ամենը բերում է բավականի լուրջ հոգեբանական խնդիրների, ապաթիայի և այլն։ Ես հիմա գտնվում եմ փակ ռեժիմում, այդ է պահման հիմա ռեժիմը իմ, նույն հիմնականը խցային է փակ ռեժիմը, հասկանալիա, սահմանափակագիտության զբոսանքի հատկացում փակ ռեժիմին։ Արյան հիմնականը ընթերցանությունն է, ընթերցանությունն էլ ժամանակի ընթացքում ասում ես համակարգել, այսինքն ոչ թե խաոսային կարդալ, այլ թեմատիկ վերլուծություններ, ավելի խորը վերլուծություններ, թե մասնագիտական, թե գերավեստական, թե ասենք ինձ զբաղվում հոգեբանությամբ, ես թե հոգեբանական գրականությունը։ Ժամանակին բավականին օրենսդրությունը բավականին մեծ խտրականություն էր դնում ծամազածածկման դատապարտվածների և մյուսների միջև, մասնավորապես քաղաքական օրենսգրքով կային խնդիրներ, դա այն էր, որ օրինակ ծամազածածկալը պահում է անջատ մնացած դատապարտյալներից, որը բավականին լուրջ հարց է, խտրականություն էր պատճառ տեսակով, այն համասով, որ բոլոր, ասենք, եթե դուք փակ ռեժիմի դատապարտյալես, ունես նույն իրավունքներով պարտականություն, ես դեպքում իջի մասկար պատճառ տեսակով խտրականություն աներ, որը վերացվեց արգելքը կարճատև մեկնման, հիմա ծամազածածկալին տրվում է կարճատև մեկնման հնարավորություն, կատարվեց վերջին տարին այս փոփոխությունը, որը բավականին դրական ողջունել է, հիմա վիճակը բավականին բարելավել է, ասենք դրվում է հեռախոսազանգի ավելի լայն հնարավորություն, ժամանակին անսեկան շատ սահմանափակ էր, հիմա տրվում է հնարավորությունը, ունենք հնարավորությունը շփվելու։ Ընտանիքիս հետ ունեմ կին, երեխաներ, մայր, եղբայր, ընտանիք ունեմ։ Ընդհանուր կա ծամազածածկման հոգեբանություն, այսինքն դա ոչ թե Հայաստան, այլ ընդհանուր կա գրված։ Հետաքրքիր մի տվյալ ասեմ, որ ամենաքիչ կրկնահանցագործությունը դա աշխարհում ծամազածածկման դատապարտվածների մեջ է, երբ անձին պայմանական վարժանքից ազատում են և գրեթե 99%-ը քաղաքացիական հիմնակ չեն վերադառնում։ Կարծես թե մարդիկ ծամային դատապարտում գերծաներ, ասենք առանձնապես ծաներ հանցանքների համար, սակայն այս սայլ ունի իր տրամբանությունը, հոգեբանությունը, ու խնդիրը ինչու՞ եք անում, որ այլ ձև է սկսում նայել ամեն ինչին, անկախ թե ինչ չափով ես մեղավոր, ընդունում ես մեղքը, չես ընդունում, եթե դու հայտնվել ես այդ կարգավիճակում, իրերին սկսում ես նայել այլ կերպ։ Ավելի ուրիշ ձև ես սկսում գնահատել այն արժեքները, որոնք ունես։ Դյումայի Կոսմոս դե Քրիստոյի հետաքրքիր մտքեր կա ասած, որ երջանկություն գնահատում է մարդը, որ կորցրել է երջանկությունը, և կյանքում լավ բաներ ասում ես գնահատել ժամանակ, երբ որ դասում ես կորցնել, ասում ես վերարժևորել ամեն ինչը, ծամազածածկումը դրա իդեալական օրինակն է, և վերարժևորում ես ամեն ինչ՝ աշխատանք, մասնագիտություն, ընտանիք, ընկերներ, հասարակական դիրք և այլն, մնացած ամեն ինչը։ Ունեցել եմ մասնագիտություն, որը ասենք իրարել չէ, ունեմ բարձրագույն կրթություն, մասնագիտությամբ տնտեսագետ եմ եղել, աշխատանք, որը չունեմ, ընտանիքիս հետ ամեն օր լինելու հնարավորություն, որը չունեմ, ընկերական շրջապատի հետ ամեն օր լինելու հնարավորություն, որը չունեմ, ապագայի մասնագիտական առումով զարգացման հնարավորություն, որը չունեմ, հիսա մարդու ամբողջ կյանքն է, բացի ֆիզիկական գոյությունից, բանտում ապրելը հաստատային տեղը չի, որտեղ կարելի է երազել ու կարելի է ապրել, սակայն նորից եմ ասում, ամեն ինչի մեջ պետք է դավը տեսնել, դրականը տեսնել, հակառակ դեպքում ակի մարդ կխելագարվի։ Բանտ ունի բավականին դրական կողմեր,
մեծ քանակությամբ բացականին զուգահեռ։ Նու թեկուս այն որ ժամանակ ունես ամեն ինչը վերամասնավորելու, թեկուս այն որ ժամանակ ունես քո վրա աշխատելու, ինքնազարգանալու, ինքնակրթվելու, որը դուրս է դու չունես աշխատանքի թողու բողում ընտանիքի խնդիրներով, դու քո անձի վրա աշխատելու հնարավորություն ունես, դե գոնե այդ հնարավորությունը քեզ ներդրված է, որտեղ ունես անսահմանափակ քանակությամբ կյանքի տևողության առումով ազատ ժամանակ։ Երբեք չպետք է մտածել, թե եթե դուրս գաս ինչ ես անելու։ Կալանքի փորձը միանշանակ ցույց է տալի, որ դա միշտ սին դատարկ մտածողություններին, այն ժամանակ երևա թե ինչ հնարավոր անել։ Այս պահին երբեք դու չես կարող կանխատեսել, թե երբ դուրս գաս, այն ժամանակ ինչ պայմաններ կլինեն, թե ինչ որ բան կարող ես անել, թե չես կարող անել։ Ազատության մեջ դա ինձանից է կախված, թե ինչա սպասվում։ Միակ մարդը, որից կախված է, թե ինչա սպասվում, դա ես եմ։ Մնացածները ուղղակի անուղղակի օժանդակ ազդող դրական կամ բացական գործոններ են, բայց գերակշիռ մասը կախված է ինձանից, թե ինչ կսպասվի դուրսը։ Իմ համար ամենակարևորը ընտանիքն է, առաջնային ընտանիքն է, իսկ աշխատանք գտնելը, մասնագիտությունը, ես հիմա լեզուներ եմ տիրապետում, ես մասնագիտությունի, մասնագիտությանը աշխատում եմ, հետ ամեն ինչ վաղեմիսով պետք է ծառայեմ մենակ դրան։ Դա այն գերագույն արժեքն է, որ ինձ համար հիմա կա։